cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Esu mora cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Alla Benno è sorcolare per furci un tallo, Asper. Gli hai dvonzo e la parame di mare vuoi mirt, Asper, non so se volava ta. Chi hai già stambere du bose? Che colare vuoi? Cina stiamo cusata alla tenzaco. E su capida razza, sa che l'em coche mecet norchi mana sbos. Nella casa me spenno, mi occhite sen. E si la regando, nara. Spenno la fcici canon vote di trelo con me. Vai a scusciare un bella ne cuna. Tu sbassi che furce sta allora. Alla Benno ne cuna targi, Asper. E saras che furtalo non solo l'em dide sen. Tagamarta arans. Tagamarta arans. Arans. Arans in c'era arans che lì. C'è arans Benno. Benno su tes. Alla Thomas il tuo volso se si è tenere che l'ardunatore. La fsi ho capo angorzi, bene, senza un carace. Opsi me zio brezzazi hargi nabrum, cazzi ne vere vi hargeli. Se marte tu ne cillo, ma se me vons hanen kinch hanen sex hanen. Pare vanno le cimane, ma se me che lustrem vopsi hanen. Te la zaga hanen, che se me mi bang denem che ne vere, che le gasse zaga che cochem, che gasse ne stesse che le risverelli vopsi hanen. Ma se me hashka, e sa garkene tu ne vopsi hanen. Es kapne vata sallu ma sera na tor sharu ma vere vellum kalire es tsakis kokh ma vere ve shule dali katsu ma kalire gishva sallu me tu poli pede vertsum berma e tan tas kemes khadi gali borra batsum mes tu mes tsakhi ve poli pede kokh ma de ketsa ketsa kunem lavet ketsa de ketsa et nu inzevi ira vi chakallum proste san kamel io brna vere vi hargellum khadzen erke vi harge opshum Eli nu inzevi asma lustren hanen kasma eskalire zvere vis Kochem, tu nerkevis mi bandir heli vere vorotangi vopshum kunan, eli? Ale si vopshum gali kalira kachma tsats, mekele sra marti galisa. Marti galisa, vopshum asma kani kesin che sanam, asma es lustrena pok velangir. Asma lav lenyan, esa gigam ktsem teg, eli? Eli ma esra kalira de vere vis kachats argam. Asma es santel arubekhi aste iz kachats, chagu chu vertsum khapum asra kalirin edra borno tse eli ma vere vi argitsutsan. Alles gago khiat zene kitse geloche. Vobshem miat gyugalinum, es gyugi sa axtaga marti kellum etme khopan. Menak mi oki amanum. Es kanikne yo braunanum kogi gyugum eli. Es may marta sma de amot ha mesh neri aklure du ches sa axtaga marti gnatselen khopan du menatseles inch anes asma. Kel gole ari heli krish. Ches yamenu hats mats kberem bas to chimana neri vor menatseles to imana khopanes. Asma lav kanik vonts ases. Es marta helum krish. Mier kores kani ka hats matsa berum taliban esyan yan alas mela blikani spallu patalo ka tsaken natena kani ka sincho vas ba ma vashe karo tele meli natena spallu patalo ka tsakum na ima ten ma kani ka yo beret ko khvert ma tela shori mech asi mela v kani ka tu spas ili es khopanis gam beran de jajem talo ala vobshem neki kanga patsi parchele chi ajum eli smart as ma kani ka etumem khopan gam vobshem patsi parchele ajerchela vazhnovna Ես կնիկնեմ մետ յոբրը ունենում յոբրնը տերդեր ալլում էլի։ Բավշում ես տերդերը վեշնի գալի սրեն մետ սխմում էթում է, վեշնի գալի կոխում էթում է, արա մի որ ես մարդը տենց անսպասելի գալիս ես, տերդերը բավշում դրաստումն ալլում, ես կնիկ ասմ Ես դերդերը մտնում ես սրա փոցը, դես բեղերը պահում ես դուսը, ես մարդը գալիս է տարուսի քիչս նմատ այն մահը, օլնի թրաշով բանով, ես նա մալա դես կնիկ փրչերը տաճել են, բարեմ է կոխեմ, բապշն վերցով կալիրը կոխում է դուս ես դերդերի բերանը մեկել ես դերդերը պծի ձլում պախնում ես, դես բերան կունաս նուրդից է կավարա։ Ես մարդը կնգան բապշում ասմա, կնիկ ասմա, Ես անգամ եմ քունում, այդամ խոպան գամ, հաղիացած չելար, ոպշում բաժնվում է։ Ես եթում է խոպան, հետ գալ օրերին, զանգում ասմը կնիկ, կալիս եմ ոպշում, խորը տուրած չելար, բաժնվում է։ Կարես կնիկ էլ մավազի վրիս լիքը մանր կարեր ավակում, քիշ-քիշ կոխում ապուց ենքան, որ փորը ուր էլի ոպշում։ Դա փորը ուր ծնում է, մարդը գալիս է, ձերը դնում է, մանլա դես կնիկ ասմը, հաղիացար էլի վերջասմը։ Երեխուս ձենը պտի լսեն։ Լուխը տանում ես փորի մոտ տարուսիկի չսնում է, եպ պցիս քարը անգրում սեցան, յա, ես թուլ են չծնված արդեր ռագատ կայակրակում։ Հալա բովշում մետ կյա արդութի պալնում, Սի քանի անգամ կնիկը հղի անում է աղջիկա ունենում, ասմը կնիկ ոպշում ես անգամ էլ տաղա չէ լավ, իմ նմանը քյարդ ու կուրաժիկ չէ լավ, ոպշում բաժնվում է։ Ոպշում, հղի անում ասմը կնիկ հիշում ես չէ, իմ նման քյարդ ու կուրաժիկ գյադա չէ լավ, ասմը բաժնվում եմ կեզնիկ, ասմը դա
Հետո մեզ ծնեն դա բերության պահնա, որ պտի էլնի, զերեխու գլուխ էրևում է, տատմել է ձերը կծումա, որ պտի օգնի մեկ էլ ես քյորպեն գլուխը հանումա, թզբեխով ասումա, ապմեն ձերն էտ կանշի թոն ես հանգիստի մուղամով էլ եմ։ Ես մարդ հետումա խոպան, կնգան կասկացումա էլնի, ասումա կնիկ որի թշի վրա, ոպշում տարակտր եմ նկարում նորեթամ խոպան։ Եկա տեսա տրակտերս ճնջվել է, ուրեմն դավաճանել է ինձ։ Տրակտերը նկարում ես որի թշի վրա, հետո մա խոպան։ Ես կնգա յոբրը գալիս է, ոպշում քունվրտվում, նունվրտվում եմ, նորնում է տրակտերը ոնց էլ ինչ էր։ Տրակտերը լինում ձևի դնում նկարում ես, գլուշից էլի վրա ծուխ է նկարում։ Մարդը գալիս է, ոպշում խոպանից, ասում էլ որը բաց, որը բաց մա տենում է տրակտերը, վրեն ծուխ է նկարած էլի։ Վայ մերը կունեմ, ես ով է տրակտերս խոտ տվել։ Արմենք շատ ուժեղ կնիկ ալնում էլի, ահավոր ուժեղ, լավ փորի պրեսա ունենում, եսի հղիանում է ոպշում, եթում են իվանդանոց, որ պտի ծնվի երեխեն, ես բրիշկ ասում է ուշտ ու, ես ինեց ուժը տալիս երեխեն հելում լղոզվում է պատերին, ոպշում բերնում է, չենք կարան պրգել։ Երկրորդ անգամ հղիանում գալիս է պտի երեխա ունենա, էլ ինեց սխմում ես երեխեն թռնում լղոզվում է պատերին, ստիպած ես մարդը հետումա մտ աշխարհը արճակ ֆուտբոլիստ է բերում կայնացնում, որ ես ծննդաբերելու ունի երեխուն բռնի էլի օթից։ Ամենաուժեղ ֆուտբոլիստին, ամենաուժեղ վռատարին բերում են, կայնացնում են դեմը, ես կնիկը պտի ծննդաբերի մտ սխմում է ես երեխին թռնում ես, վռատարը բռնում է, թե չէ տրշում է դեմի գյոլերին։ Ես մարդը խոպանից զանգում է, կնգան ասում է, կնիկ ասում է, թազա օրենք է էլ ասում, ով հինգատ երեխա ունի, ոպշում 10 միլիոն փող են տալ էլի, ասում է 4 երեխա ունենք իրար հետ, ասում է ստել մի հատ երեխա ունեն, ասում է դրան էլ ես վեգալ եմ, կամ դու ոպշում տանենք ներկայացնենք, 10 միլիոնը վեգալ ենք էլի, ասում է լավ արի, ես երեխուն վերցում է գալիս, ատուն տենում է տունը երեխա չկա, ասում այկանիկ, բայց երեխի քուր են, ասում է դե այ մարդ, էտ օրենքը մեզ չի, մենակ դու ես կարդացի, ասում է սաղել կարդացել են, սաղել գիտեն, եկան իրանց երեխեքին վերցեցին տարան։ Ես ոպշում հարս ու կիսուր կրված են ելնում իրար հետ, ստեղ են գալիս ատուն, տենում է քիթու մրոտ նստած են, սկիսուրն ասում է մերը էլի տղու, տղա ջան վերջ, վերջնականապես որոշի, ասում է հիմա ես եմ թե կնիկը տասնում եմ, մեզնից մեկնու մեկը պտի գնա առանձին ապրի, ասում է սեր չի լինի, իրար հետ չենք կարում ապրեն, ասում է լավ դե մամ, ասում է ես եմ մետ նստենք ընդհանուր խոսանք, հասկանանք ով է ճիշտով է սխալ, ասում է հա պաստորեն է տենց, ասում է մի տարի ես եմ քեզ կուրսկ տվել մեծացրել ու դու ուրանում ես, ասում է այ մամ ջան մի տարի դու ես կուրսկ տվել, ես արդեն 17 տարի ա կնիկս ա կուրսկ տալի։ Մեկը ոպշում քյաչը լալում, գլխին մազ չի աճում էլի, հետումա բժշկի մոտ ես բժիշնը ջղայնացած ալում, ասմա բժիշ ջան ինչ անեմ գլխիս մազերը գը, ասմա գնա գլուխըտ կսի կնգատ պացին մազերըտ գը, եսի գալիս ատուն կնիկ, ասմա ոպշում հանվի պարկի, հանվի պարկը մա գլուխը տանում պացին ես կնիկ, ասմա այ մարդ ես ինչ ես անում, որ դիշ չես, ասմա լավ էլի կնիկ, ասմա բժիշկն ասե թող, ասմա հա բայց ինչ ես անում, նա հասկանա ինչ ես անում, ասմա բժիշկն ասել է գլուխս կամ կսեմ ոպշում փրչելիտ մազերս կաճ էլի, ասում այն մարդ ու դու դեմբիլ չես, ասում ատենց լներ հարևան գեղամի լեզում պուզա էր դարը արդեն։ Մեկը ոպշում մորգի աշխտող ալնում, մորգ են բերում մեկին, երկար կլերով մեկն էլ իլնում մերաց, ես մարդ ասում աղտել, ասում կանիսրը կլիրը կդրեմ տանեմ, էլ տունը բինոկելով բանով, խոշրացույցով բաներով ուսում նասիրեմ էլի կենսաբանոր են տենամ նիս, ոնց ասենց մեծ կլիր ունեց էլի ես մարդը, ես կլիրը վերցում պատտաց, հետը տանում ատուն իր աշխատասենյակում նստացա, ես լուսը վառած բանարած, նստում ա սկսում ա հետազոտություններ անել, մեկ է կնիկը դուրը բացում ա, թերթ թափով վեկալում քաշում ես կլերի վրա, ես կնիկ ասում է ինչ ես ինձանից պահում, ասում ա դե լավ էլի կնիկ ոպշում, գործնական բան ա էլի գնա ոպշում, ասում ա չէ չէ թոտենամ էտ ինչ ես ինձանից պահում, ասում ա լավ էլի կնիկ, ասում ա ոչի բան գնա էլի, ասում ա չէ պտի բացես տենամ, ասում ա դենավ, նայ, բայց չփոշ մնաս, թերթը վրից քաշում ու երկար կլիր ա ոպշում դրած է լպ սեղանին, ես կնիկը մոտիկնում նայեմ նայեմ ասեցամ, է վալոդ դու էլ մերար։ Այս յոբրը տունն ալնում, մեկ էլ մարդը գալիս ա, ալեսի փախնելու վերսիա չունես, թազ ասում ա ոպշում էն անկյունի վրա, ասում ա արձանիկի նման անշարժ կայնի էլի, կգա չի ջոգի, որ արձանի ինչա կասեմ թազա արձանիկը առել եմ դրել եմ մտե, ասում արդը մտնում ա տուն, ես իտենց արձանիկի նման կայնաց ալնում, ասում ա կնիկ ես ինչ ասում, դե թազա արձանիկ եմ առել այ մարդ, ասում ա լավ կայնի ես ես արձանիկին պտի քունեմ, ոպշում հետում ա մոտի կարիրը բացմա դե ջոգում ա յոբրն էլի,
Կարի բացմա, որ պատի կողքիս լավորը էսի թշերը ձիկ պամա, ուզումը կողքի էսի թշերը ձիկ պամա, էլի ուզումը կողքի էսի թշերը ձիկ կպցրած պամա, որ չէ մտնի կլիրը, մեկը լասմա լավ, պաստորը չի մտնում, մետ հմ նատել եմ բանը, լոմիկը բերեմ, լոմով նատ ծակը բացեմ, նոր կողքեմ, մեկը լես գյադեն սնցամ, աղպերս ուզումս նարսեք իլ նատ է փորձ, էլի Մարդու կնիկ կրվում են իրալ, այդ մարդն է որրի ձևի քվուր չի ալնում։ Ասմա տոկ կնիկ, լսի քեզ ինչ եմ ասում, ասմա։ Մորդ եմ շշելու կլրիս, հորդ եմ շշելու կլրիս, աղբորդ եմ շշելու կլրիս, քրոջդ եմ շշելու կլրիս, ասմա վերջում է կախեմ թունդիրը։ Ասմա պրծար, ասմա հա, ասմա դե վերջում էլ մորդ կխփես ծերին, որ մերոնք չթափեն թունդիրը։ Այս մարդու կնիկ ամեն օր ոբշում դաշտի մեջով են էլի գնում գործի, տրանսպորտ չի լինում, մտեով անցնում են, եթում են ոբշում շոշը, դաշտի մեջ էլ մի հատ եզդի չոբան ալնում, մեծ կլրով չոբան ալնում, վերջնի կլիրը դուրս գցած դա չի կարող տեղավորվում, ես մանա գալի իր համար, իր ոչխարներին ապահով, ամեն անգամ սրակողով անցնելուց ես մարդը նայում է սրակ կլրին, ասում արա բայար մեկ չէր ես կլիրին վրա ալներ, ես կնիկը նայում է լոզեր նետում, ասում բաս ես կլիր չլներ մետ կողեր անձի, ամեն անգամ, ամեն օր ինչքան գործի եթում են, ես ետ նույն դա մտածում, կնիկը մտածում է մեծ ես կլիր ալներ կողեր Մի օր ես մարդը ասում արա կնգաս ուշքի եթում այդ կլրնի մար, ասում ալը պատի փորձեմ էլի տենամանձի դավաճանումա թե չէ։ Կնից էլ լմա ասում կնիկ ոպշում ասում այսօր լավ չեմ, այսօր պատի մենակով եթաս գործի։ Կնիկ ուրախանում ասում ջան, այսօր կպավ մարդըս հետը չի մտեթում թո կողի էլ ինձի։ Ես կնիկը հենց տանից դուրս ագալի ես մարդը ծածածրած լուսամուտով կողխծրած եթումը, ես եզդու մոտ։ Ասում աղպելես ասում այդ յապնջին տուր կցեմ վրես։ Տեսա կնիկս գալու էլի, քեզի $50 փող եմ տալի, դու ոչ տեսել ես, ոչ լսել ես, գնա Քումարենյանի վրա լրվի, կես ժամից արի ոբշում յապնջիդ կտամ, իրար ոչ տեսել ենք, ոչ լսել ենք, ոբշում ես ելդին ասում հաշիշկա ծավը տանեմ, դու էդ $50, եսի վերցում էթում այն ծարների տակը լրվստում է, իրա համար ես մարդը սիրուն էդ յապնջին կծած վրեն նստում է, մեկ է կնիկը որդիս որդե գալիս ասում է եզդի աղբեր, մի հատ ինսկը քունես, ասում է տոմա մերը տե չեմ քունի, ասում է դե հանվի ռակըմ կայնի, եսի հանվում ռակըմ կայնումա, ես իլլում կայնումա քաքումա սրա վրա, ես կնիկը ոբշում տակիս փախրումա, ոբշում գալիս է տուն, եսի միջև կնիկը գահասնի տուն, եսի թապովը դիապենջին տալիս է, ծածածրած եթումա տուն պարկումա տեղաշորում, ռոզի ոչ գիդեն, ոչ էլ բա, հետա գալի, ասում է կնիկ խիշ ու տեկար, ասում է մարդ ասում է ես էլ լավ չէ, ես գմնձի ճամպի կեսիս փոշմնը համել այդքան տեղ մենակով հավես չունեի գնալու, ասում է սա հեչ, ասում է ես դի աղբորը տեսար, ասում է հա տեսա, ասում է բայց ճիշտ ասա էլի կնիկ, այսքան վաղ չենք ասել այդ բանին, ասում չենք խոսացել, ասում է բայց ճիշտ ասա, լավ մեծ կլիր ունի չէ, ես կքունի, ասում է տոլավ ինչ քուն էլ քաքլան սատ կմա էդի Մարդու կնիկ նստած պորնո են նայում իրար հետ, նայում պրծնում են ես պորնո, պրծնում է, ես մարդը մի հատ հոգուց անում, ասում է Էհ կնիկ, փաստորեն մենք միջև այսօր սաղ կիսակ պրատ ենք արել Այսքանով ավարտենք, չենք մոռանում բաժանորդագրվել և չենք մոռանում սեղմել լայք, միշտ նոր հանդիպում